սպային գտնվում է պետական կառավարման մեջ։ Բայց վարչապետի դրաստող հանձնարարեց, որ պետք չէ հայտարարություններ անել, որ պետությանը կմնա, պետք է ներդրող գտնել, հա, պարոն Բուկը, այս ուղղությամբ ինչ կարելի է իրականացնել։ Մենք մշակում ենք ծրագիր, բեցի հետ կապված օպտիմալ կառավարման, արդյունավետ կառավարման, որպեսզի կատարենք լուրջ բարեփոխումներ եւ բարեփոխված ունենանք նոր տեսակի բարձրավոլտ էլեկտրական ցանցեր, իհարկե նկատի ունենալով նաև իր հետագա կառավարման հարցը։ Հեշտ կլինի ներդրողներ գրավել ձեր կարծիքով։ Մենք այս պահին հենց ունենք ներդրողներ եւ բավականին շատ միջազգային կազմակերպություններ պատրաստ են ներդրումներ անել, այո։ Ոչ մի բան։ Ոչ մի բան չի խանգարում։ Հիմա այդ ընթացքի մեջ ենք։ Բարձրավոլտի հետ կապված վերջը։ Գիտեք, ինքը բնականոն հուդնով աշխատում է հիմնարկությունը, դա փակ բաժնետրական ընկերություն է, մենք զուգահեռ մշակում ենք նաև բարեփոխման ծրագրերը։ Հիմա եթե դուք հայտարարեք ընդհանրեն 10 դրամ հնարավորիչեցել այն անապահովների համար, մասնագետները սկսեցին ներկայացնել տարբեր մտահոգություններ, նախկինում արված հաշվարկներ, որ ամբողջ բնակչության համար է հնարավորիչեցնել, եթե ճիշտ հաշվարկներ ու մեխանիզմներ տարվեն, այնտեղ նաև նախկինում ԱԺ հանձնաժողովի ժամանակավոր հանձնաժողովի ցուցանիշներ են մեջբերում տնտեսագետները, որ Եթե դուք հետեւ սկսեն ուսումնասիրություններ այդ առումով տեսնելու տեղ կա ամբողջ բնակչության համար։ Եթե դուք հետևել եք իմ հայտարարությանը, ես ընդհանրապես ասել եմ հետևյալը, որ էլեկտրոէներգիայի սակագնի մասով լիազոր մարմինը սակագնի վերանայման առումով հանդիսանում է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը, մենք որևիցե գործառույթ այդ առումով չունենք։ Իհարկե մենք նախատեսում ենք նաև ապագայում վերանայել սակագները, սակայն այս պահին ունենք համապատասխան ռիսկեր, պայմանավորված ատոմային էլեկտրոկայանի երկարաձգման աշխատանքներով, Երևանի ջեկի վերանորոգման աշխատանքներով, դրանք այն ռիսկերն են, որ մեր ներքին սպառման բալանսը էլեկտրոէներգիայի այս պահին գտնվում է ռիսկային վիճակում։ Մենք ռիսկերը հաղթահարելուց հետո, ինչպես նաև զուգահեռաբար ուսումնասիրենք բոլոր այն հնարավորությունները էլեկտրոէներգիայի սակագնի վերանայման առումով։ Գազային հանձնաժողովի փաստաթղթերը ուսումնասիրել եք քաղաքական ժամանակակից։ Ոչ, չեմ ուսումնասիրել, բայց ուսումնասիրեմ։ Պարոն Գրիգորյան, Երևանի ջեկի տարածքում նոր ջեկ կառուցելու 300 միլիոնանոց ներդրումի տալացիների ռենկոն, որ պիտի կառուցի։ Ինչ փուլում է, հա, վարչապետը հանձնարարեց ներդրողներին արագ հակամ չէ պատասխանել։ Եվ մի շաբաթվա ժամանակում հիմա որտեղ եք հասել։ Հասել ենք այնտեղ, որ վաղը առավոտը ժամը 10-ին Ռենկոն Ռենկոյի ներկայացուցիչների հետ կազմակերպելու ենք վերջնական քննարկում, վաղը վերջնական կորոշենք մենք արդեն, ունենք մի քանի եւ իրավական առումով խնդիրներ եւ տեխնիկական մասով խնդիրներ, դրանք բոլորը հարթվող խնդիրներ են, մենք վաղը քննարկենք, քննարկումը կվերջացնենք եւ կհայտարարենք։ Այս ծրագիրը սկսելու եք այնուամենայնիվ, ոչինչ խոչընդոտ չկա, սկսելու եք ներում այս ծրագիրը։ Ես քննարկումը կվերջացնեմ, նոր կհայտարարեմ այդ մասին։ Իսկ այդ խնդիրների մասին 1 տարի առաջ, հա, երբ որ ստարտը տրվեց պրոյեկտի, չգիտեին կառավարությունը։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Միգուցե գիտեին, ես չգիտեմ։ Իրանք գիտեին թե չէ, ես չգիտեմ։ Կոռուպցիոն մեխանիզմների հետ է կապված։ Խոսք չկա կոռուպցիայի մասին։ Զուտ տեխնիկական մասնագիտական քննարկումների մասին է խոսքը։ Պարոն Գրիգորյան, իսկ ոսանքի սակագնի ձեր առաջարկը վերջնական երբ պատրաստվում է, երբ կարողանա մենք կառավարությունը չենք ներկայացնում։ Դուք նկատի ունեք ո՞ր հաշվարկները։ Անապահով ընտանիքների մասում։ Ես նոր պատասխանեցի այդ հարցին, ասացի, որ հիմա մենք ռիսկերն ենք գնահատում, որպեսզի հետագայում կարողանանք անվտանգությունը ապահովելով, այդ էներգետիկ համակարգի հուսալիությունը ապահովելով անդրադառնանք նաև էլեկտրոէներգիայի սակագների վերանայմանը։ Այս ժամկետ կարող եք ասել, որքան կքննարկեք։ Ներքին քննարկումները որքան կտևեն։ Գիտեք, որովհետև դուք ասում եք, որ նպաստառումները հենց հուլիսի 1-ին կարելի է, եթե ցանկացի հուլիսի 1-ին։ Ես հենց նոր այդ հարցին էի պատասխանում, դուք ուշ եք միացել։ Իմ կրկնեմ նորից նույն ասածս։ Մենք ունենք բավականին շատ ռիսկեր, այս տարվա համար ռիսկեր, ատոմակայան, Երևանի ջեկ, տարվա վերջին գազի գնի վերանայում, դրամ դոլար արտարժույթի փոխհարաբերություններ,
այդ բոլորը ռիսկեր են։ Այդ ռիսկերը, երբ որ մենք կգնահատենք, գույքագրում կկատարենք, նոր այդ ժամանակ մենք կարող ենք խոսել էլեկտրոէներգիայի սակագնի վերանայման մասին, բայց ելի եմ ասում, դա էներգետիկ ենթակառուցվածքների բնական պաշարների նախարարության լիազորությունների շրջանակից դուրս է։ Մենք ընդամենը մեր քննարկումներից ոչ մի բան կախված չէ։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի լիազորությունների շրջանակներում օրենքի սահմաններում 6 ամսվա ընթացքում իրենք մեկը պետքա վերանայեն սակագինը իրանց լիազորությունների սահմաններում։ Նախարար Ռուսաստանի հետ գազի գնի բանակցությունների շուրջ հնարավոր է մի շաբաթ Փաշինյանը հանդիպելու է Պուտինի հետ Մոսկվայում, տեղյակ եք որ հա ֆուտբոլի առաջնության բացմանը տարողությանն է ներկա լինելու։ Տեղյակ եք օրակարգում կա բանակցություններ գազի հետ կապված։ Այս պահին ոչ։ Իսկ ինչ տեղեկություններ դուք ունեք ռուսական կողմի ինչ է մտածում։ Գազի գնի վերաբերյալ ռուսական կողմի հետ բանակցություններն ըստ երևույթին կսկսվեն տարվա վերջին, քանի որ նոյեմբեր ամսին, քանի որ մենք տարվա վերջ ունենալու ենք արդեն պայմանագրի ավարտ, նոյեմբեր ամսին կսկսեն քննարկումները եւ ունենանք վերջնական։ Զուգահեռ բանակցություններ տարվում են Իրանի հետ։ Այս պահին ոչ։ Բայց եթե տարվա վերջին սկսեք բանակցել եւ որևէ պայմանավորվածության չգաք, տեխնիկապես հնարավոր է հունվարից փոխարին ռուսական գազը իրանականով։ Ես պատրաստվում եմ շուտով հանդիպել իրանական կողմի հետ։ Մենք իրանական կողմի հետ գազ հոսանք փոխանակման առումով աշխատանքներ ենք տանում։ Մեր պայմանավորվածության համաձայն այս ամսվա վերջ կունենանք իրանական կողմի հետ քննարկում եւ կունենանք նախնական պատկերացումներ։ Իհարկե, ես նորից եմ ասում, մենք երբեք չենք դադարելու եւ գազի գնի եւ էլեկտրոէներգիայի սակագնի էժանացման ուղղության հետ կապված քննարկումները, որ պահին ունեցանք հնարավորություն, ինչ չափով անմիջապես կունենանք նախնական պատկերացումների ինչի վերաբերյալ, պարոն նախարար։ Նախնական պատկերացում, արդյոք հնարավոր է գազի գինը էժանացնել, արդյոք հնարավոր է էլեկտրային սպառողների համար, թե գազ էլեկտրային սպառողների համար։ Դուք իրանական կողմի հետ ես ուզում եմ հստակեցնել, բանակցել։ Չէ, իրանական կողմի հետ մենք բանակցելու ենք հիմնականում այսօրվա մեր ունեցած վիճակը, այսօրվա իրավիճակը, ինչ պայմաններով որ աշխատում ենք մենք իրանական կողմի հետ գազ էլեկտրոէներգիա փոխանակման, այդ բանակցությունները լինելու են այդ հարցի շուրջ։ Իսկ այլ հարց, որ ընդհանրապես առասարակ իրանական կողմի հետ քննարկենք գազի գնի վերաբերյալ, Հայաստան ներկրման վերաբերյալ, առայժմս չունենք նման նախաձեռնություն, բայց հուսով եմ, որ շուտով կունենանք նաև այդ մտադրություն։ Գազ էլեկտրոէներգիա ծավալները մեծացնելու։ Այո, ծավալները մեծացնելու մասին է խոսքը։